Եթերում Արավանյանի դիտակետ հաղորդաշարն է։ Եթերում դիտակետն է, ստուդիայում հաղորդաշարի հեղինակ Արավանյանն է։ Մենք շարունակում ենք քննարկումներ կազմակերպել մերօրյա Արցախի հրատապ խնդիրների շուրջ։ Նոր տարում արդեն իսկ դիտակետի միջոցով տեսակետներ հնչեցնելու հնարավորություն է ընձեռվել քաղաքագետների եւ լրագրողի։ Այս թողարկմանը առկա իրավիճակին կփորձենք նայել պատմաբանի աչքերով, ինչպես նաև որոշ պատմական զուգահեռներ անցկացնել։ Ծրագրի մասնակցում է պատմական գիտությունների տեխնացու Իսկուհի Ավանեսյանը։ Իսկուհի 44-օրյա պատերազմի ավարտից և հրադադարի հաստատումից համարյա 3 ամիս ժամանակ է անցել։ Այսօր դրա էության արդյունքների մասին կարելի է խոսել առավել սթափ ձևով, հնարավորին սուսափելով հուզականությունից։ Կխնդրեի համառոտ ներկայացնել ձեր տեսակետը տեղի ունեցածի մասին։ Հայկական կողմը միշտ պնդում էր, որ Ադրբեջանը պատերազմ է սկսելու, երբ պատրաստ լինի դրան։ Մենք գիտեինք, որ ծախսող միլիարդավոր դոլարների զենքը մի օր կրակելու է։ Աշխարհակաղակական եւ տարածաշրջանային ինչ գործոններ նպաստեցին պատերազմի վերսկսմանը։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ 44-օրյա պատերազմի մասին խոսելով, մենք ոչ մեկիս համար գաղտնիք չէ, որ ունեցանք ծանր կորուստներ եւ մարդկային եւ նյութական եւ տարածքային, եւ դրա մասին խոսել առանց էմոցիաների բավականին դժվար է։ Ինչ կատարվեց, կարծում եմ, այսպես մանրամասը ներկայացնել 27-ից հետո մինչև նոյեմբերի 9-ը իրադարձությունները շատ ծավալուն կստացվի, կարելի ասել բոլորս էլ տեղյակ ենք, ինֆորմացված ենք, չեմ ուզում մանրամասին անդրադառնալ։ Պարզապես խոսենք նրա մասին, թե Ադրբեջանը պատրաստ էր հայկական կողմը ինչպես էր գտնատում Ադրբեջանի պատերազմ սկսելուն հետ։ Մենք գիտենք, իսկապես գիտենք, որ մի օր պատերազմ է լինելու, և Ադրբեջանը դրա մասին անընդհատ հիշեցնում էր։ Նույնիսկ 2016 թվականի ռազմագործողություններից հետո մենք արդեն մոտավորապես պատկերացում ունենք ինչ տիպի պատերազմ է լինելու։ Այլ հարց էր, որ մենք դրանից հետո նույն քառորդյա պատերազմին ենք սպասում, թե այնպիսի իրավիճակ, ինչ 44-որ տեղի ունեցավ։ Միգուցե լիներ քառորդյա հենց 20 թվականի իրադարձությունները, եթե վերջին տարիների փոփոխությունները չլինեն Հայաստանում, բայց ունենք այն, ինչ կա, եւ պետք է ներկայացնենք, որ դա ավելի շատ ըստիս, ավելի շատ պատերազմ չէր, այլ արյունահեղություն էր, որից հետո մենք պետք է ավելի շատ դասեր քաղենք դրանից, ապագա անելիքների մասին մտածել, որտեւ դրանից հետո դեռևս պետք է ապրենք, մեր վաղվա օրը կառուցենք, իսկ դա ճիշտ կառուցելու համար պետք է ճիշտ կողմնորոշված որոշումներ կայացնենք։ Բնականաբար Ադրբեջանի պատերազմը, կողմից հրահրվող պատերազմը սպասելի էր, ինչ մակարդակով, ինչ ծավալի, դա արդեն երևի շատ դեպքերում շատերի համար անակնկալ էր։ Աշխարհում բավականին խոշոր երկրների շահերի, ավելի ճիշտ նրանց բախում կարող ենք անմանել, բայց ավելի ճիշտ մրցակցություն, հա, ավելի ճիշտ մրցակցությունը տեսնում ենք ավելի ակնհայտ, ինչը չէր բացառվում, որ կարող է նաև մեր տարածաշրջանում տեղի ունենալ։ Խոսենք հենց 44-օրվա դեպքերի մասին, որ այստեղ ավելի շատ ակտիվություն ցուցաբերեց հենց Թուրքիան, այսինքն ակնկալվում էր Թուրքիայի ներկայություն, ակտիվություն Հարավային Կովկասում, դա չէր կարող լինել Ռուսաստանի Դաշնության անուշադրության կենտրոնում, բնականաբար դրա կողմից արձագանքը կլինի։ Թուրքիան հանդիսանում է ՆԱՏՕ անդամ երկիր, և ՆԱՏՕ-ի մյուս երկրները, ասել որ գործոն չունեն ազդելու, հակազդելու Թուրքիային տարածաշրջանում ակտիվանալու համար, չեմ կարծում, ավելին նրա ռազմական գործընկերները դեմ չէին լինի, եթե Թուրքիան իր, այսպես ասած, ոտքը պնդացներ մեր տարածաշրջանում։ Իսկ Թուրքիայի զավթողական նկարտումները իր վաղեմի պանթուրքիզմի ծրագին միշտ օրակարգի մեջ էր պահում, բնականաբար աշխարհի խոշոր խաղացող ների ակտիվությունը մեր տարածաշրջանում ակնկալվում էր։ Պատերազմում մենք պարտվեցինք 92-ի մայիսյան հրադադարի հաղթական փաստաթղթին փոխարինեց նոյեմբերի 9-ին, որը կապիտուլյանտականի բնորոշում է ստացել։ Հայկական կողմի պարտությունն ակնհայտ է, արդյոք մեր ճշնամիները լիարժեք հաղթողակարգավիճակում են, եւ ինչ ունեցան տարածաշրջանային խոշոր խաղացողները պատերազմի արդյունքում։ Գիտեք, ձեր հարցին ես կարող եմ հարցով պատասխանել, երբ խոսում ենք նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին, միջայտ իրադարձությունների մասին,
այսպես կարող եմ ձևակերպել հարցս, արդյոք պատերազմի տարիների մեղնահանջ ունեցանք Ակնայում, Քարվաճառում եւ մնացած հայկական բնակավայրերում այերերում չհաշված հարավային կողմի նահանջին, այսինքն այսպես ներկայացնել չհաշված այդ բանը պարտությունը իսկապես ամբողջապես բանը գրված է հենց նոյեմբերի 9-ի փաստաթղթում, բայց մենք չենք կարող մոռանալ, որ պատերազմի ժամանակ հայկական կողմը իր բոլոր հնարավորությունները օգտագործել է եւ նահանջը միայն հարավային կողմից է եղել, այն դեպքում որ հետագայում պարզվեց, որ հոկտեմբերի սկզբին, չնայած այդպես ակտիվ մասնակցությանը, հոկտեմբերի սկզբին հայկական կողմի նույնիսկ համալրում չի եղել։ Մեր բանակը տարածաշրջանում միշտ էլ հանդիսացել է 90-ականներից սկսած հանդիսացել է հաղթող ու հարավային Կովկասի մակարդակով, որովհետև դա ապացուցվել է 90-ականներին եւ դա վերագրել այդ իրադարձությունի միակ պատասխանատվությունը դնել ռազմական ուժերի վրա, ճիշտ չեմ համարում։ Դա ավելի շատ մեր պարտությունը արտահայտված է հենց նոյեմբերի 9-ի փաստաթղթում։ Հայկական կողմի պարտություն, այսպես ավելի շատ ես բանակի պարտություն չեմ տեսնում, բանակ ունեցավ մեծ կորուստներ, բանակ ունեցավ հարավային կողմի նահանջ, բայց ամեն ինչ վերագրել բանակին, դա արդար չէ։ Թշնամին լիարժեք հաղթել է թե ոչ, թշնամին այսօր Ադրբեջանը իր ներքին, թե ներքին լսարանի համար, թե առհասարակ, կարոզում է, որ լուծել է Ղարաբաղյան հակամարտության հարցը։ Այդ դեպքում հարց է առաջանում, եթե հարցը լուծել է, ապա Արցախում իր կողմից, հա, գրաված Ղարաբաղում, ինչ գործ ունեն երեք բանակ՝ հայկական բանակ, ռուսական բանակ եւ թուրք-ադրբեջանական բանակ։ Այստեղ համարել, որ նրանք լիարժեք հաղթանակի են հասել եւ իրենց նպատակին են հասել, ծրագրի իրական, ամբողջական իրականացման են հասել, իրականությունը չի համապատասխանում։ Կողմերի միջև մենք տեսնում ենք ավելի շատ հակամարտության, թեկուզ վերագրում ներկայացվում է Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտություն, բայց այստեղ ականհայտ մեծ դերակատարություն ունեն Ռուսաստանը եւ Թուրքիան։ Այստեղ էլ խոշոր խաղացողներից ոչ մեկը տարածաշրջանում ամբողջական իրազդեցությունը չունեցավ։ Դրա մասին է վկայում ակնային համատեղ ռուս-թուրքական մոնիտորինգ կենտրոնի ստեղծումը։ Նրա այդ կենտրոնի ներկայությունն էլ է եւս հարց առաջացնում, ով է ում վերահսկում տարածաշրջանում։ Բնականաբար այնինչ կա այսօր, այնինչ ականատեսենք, իրողություն է, դա չի խոսում նրա մասին, որ ադրբեջանական կողմը լիարժեք իր ծրագիրը կյանքի է կոչել։ Արցախին փաթաթված պատերազմի առանձնահատկություններից մեկն էլ այն է, որ այսպես կոչված միջազգային համայնությունը էապես չարձագանքեց ոչ միայն հակամարտությանը Թուրքիայի մասնակցությանը, այլև Թշնամու կողմից ռազմական գործողությունների միջազգային ահաբեկչության ներգրավմանը։ Ձեր տեսանկյունից որոնք են դրա պատճառները։ Իսկապես ճիշտ եք նկատել, պատերազմի ժամանակ, մանավանդ 44 օրվա դեպքերի ժամանակ տեսանք բավականին մեծ պասիվություն հենց միջազգային հանրության կողմից։ Դա ինչով է պայմանավորված, այսպես տարբեր աղբյուրների, նաև թուրք-ադրբեջանական լոբինգներ իր գործը արել, դրա մասիններին վկայում նաև տարբեր լրատվականներ միջազգային, որոնք այդպիսի տեսագրություն կա, որտեղ նշում է, որ համաձայնեցված է եղել չլուսաբանելու թուրք-ադրբեջանական կողմից, համաձայնեցված է եղել չլուսաբանելու այս իրադարձությունները։ Մենք չենք մոռանում, որ 16 թվականին նույնիսկ Ալ-Ջազիրայի, եթե չեմ սխալվում, Ալ-Ջազիրայի լրագրողներ հասել Արցախ եւ սահմանամերջ շրջաններից լուսաբանում էր Արցախի իրադարձությունները։ Իսկ 20 թվականի իրադարձություններին մենք տեսանք Արցախից լուսաբանող միայն ռուս լրագրողները, իսկ առհասարակ միջազգային լրատվությունը մամուլը բավականին շատ пассив էր, իսկ միջազգային կազմակերպություններն էլ իրենց հերթին նույն пассивությունը ցուցաբերեցին, տեսանք, որ ՄԱԿ-ի քննարկման, փակ քննարկման ժամանակ նույնիսկ ոչ մի փաստաթուղթ չընդունվեց, միայն Միսկի խմբի մակարդակով հայտարարություններ տեսանք, հայտարարություններ եղավ Ֆրանսիայի նախագահի, Ռուսաստանի Դաշնության նախագահի արտգործնախարարի մակարդակով, որտեղ նշվեցին Արցախ Ադրբեջան բերվող Սիրիայից ահաբեկիչների մասին, ահաբեկչական խմբերի մասին, եւ պետք է ասել, որ այդ ահաբեկչական գործողությունների, ահաբեկչական խմբերի ներգրավման հարցի վերաբերյալ եւս անտարբերություն եղավ միջազգային հանրության կողմից։ Ակնկալվում էր, տրամաբանական կլիներ, եթե միջազգային հանրությունը արձագանքեր
հակաահաբեկչական գործողություններ սկսելու Արցախում, այնինչ այն դիտարկվեց որպես ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտություն։ Բայց իրականում մենք գիտենք, փաստեր առկա են, որ հայկական կողմի դեմ պատերազմում էր եւ Ադրբեջանը, ավելի շատ Թուրքիան իր բոլոր ուժերով, ահաբեկչական մեծ խմբավորումներ եւ իսրայելական զինտեխնիկա, այսինքն մեծ ուժեր ուղղված Արցախի դեմ, եւ դրա հետ հավասար ահաբեկչական խմբավորումների մեծ ակտիվությունը ակնհայտ նկատվում էր, հենց նշեցի Ռուսաստանի մակարդակով էլ հայտարարվեց դրա մասին, բայց միջազգային հանրությունը, որը այսպես ասած ամենուր պայքար է սկսել, հակաահաբեկչական գործողություններ է սկսել ամենուր, այս դեպքում արձագանք չեղավ։ 26 տարի Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում հարաբերական խաղաղությունը պահպանվում էր առանց միջնորդների։ Ներկայումս ռուս խաղապահները տեղակայված են տարածաշրջանում։ Այսօր առկա են արցախցիների անվտանգության բավարար երաշխիքներ, և ինչպես եք պատկերացնում այդ երաշխիքների հարցում Հայաստանի դերակատարությունն ապագայում? 26 տարի մեր պաշտպանությունը, մեր անվտանգությունը ապահովել է հայկական բանակը, և այդ վստահությունը կա, որ կարող է Արցախի պաշտպանությունը կազմակերպել հենց հայկական բանակը։ Դրա համար շատ դեպքերում չենք քննարկել, նույնիսկ խուսափել ենք Արցախում խաղապահների ներկայության հարցը քննարկել, պայմանավորված, որ անվտանգության երաշխավորը հայկական բանակն է։ Սակայն այսօր իրավիճակը այլ է, այսօր կրկնվեմ, արդեն խնդիր ունենք ոչ թե Ադրբեջանի հետ, այլ Թուրքիայի հետ, բնականաբար այդ ուժերը տարբեր են։ Այս դեպքում խաղապահների ներկայությունը կարծես անհրաժեշտ է Արցախում, բայց ասել, որ միայն խաղապահների միջոցով կարող ենք լիարժեք անվտանգություն ապահովել Արցախում, դա վիճահարույց է։ Ավելի շատ ակնկալում ենք, որ պետք է ունենանք սեփական բանակ։ Դրա մասին վերջերս Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեց, որ ապագայում նախատեսվում է ունենալ պայմանագրային պրոֆեսիոնալ ստորաբաժանումներ սահմանների պաշտպանության համար։ Այստեղ հարցեր է առաջանում, հետագայում մենք կունենանք Հայաստանի հետ համատեղ ռազմական կամ թեկուզ ռազմական ուժերի համագործակցություն, եթե ոչ, ապա եւս այստեղ մտահոգելու խնդիր կա, որովհետեւ եկեք խոստովանենք, որ մեր ուժերը անհավասար են, եւ Արցախում ստեղծված պրոֆեսիոնալ թեկուզ, չգիտեմ, 5000-անոց, 10000-անոց ուժերը, այսպես ամբողջական անվտանգություն ապահովել այդ ուժերով իրական չէ։ Իհարկե գումարենք խաղապահների ներկայությունը, ինչը էլի պետք է մենք ավելի ճիշտ տեսնում ենք համագործակցություն Հայաստանի հետ։ Ճիշտն ասած, Հայաստանի Հանրապետության կողմից ոչ մի արձագանք չի եղել, ոչ մի տեսլական չի ներկայացվել հետագայում այդ մակարդակով աշխատանքի հետ կապված։ Ուսանք ցանկացած որոշում ստապ կլինի, և առաջի հերթին ցանկացած որոշում կայացնելուց առաջ իմ կհանդիսանա անվտանգության ապահովում, լիարժեք ապահովումը։ Հիմա փետրվարն է, Արցախահայության զարթոնքի ամիսը, 88-ից այսօր Արցախը երկար ու բարձ ճանապարհ է անցել, և ներկայումս վերստին հայտնվել է ամենաբարձ իրավիճակներից մեկում, անորոշությունն ու ապագայի հանդեպ վստահության պակասը մեր օրերի գլխավոր իրողություններից մեկն է, որպես պատմաբան ինչպես է գնահատում մեր ներկան, պատմական զուգահեռները անցկացնելու միջոցով։ Զարթոնքի ամիսը, որում ամեն տարի մինչև 20 թվականը այլ մակարդակով էինք անդրադառնում, ներկայումս իրավիճակը այլ է, և արդեն եթե նախորդ տարիներին մենք այսպես ոգևորված խոսում էինք մեր անցյալ հաղթանակների մասին, և այսպես մեզ համար պատմական օր է, չնայած մենք չենք հրաժարվել դրանից, պատմական օրերը համարում մեր հաղթանակների ամիսները, պատմական ամիսներ, այս դեպքում արդեն մեր օրակարգը կարծես փոխվել է, ելնելով ստեղծված իրավիճակից։ Ստեղծված իրավիճակը ավելի շատ նմանեցնում է 1920-ական թվականի իրադարձություններին, այդ ժամանակ էլ էր կար այնպիսի իրավիճակ, երբ մեր տարածաշրջանում հայտնվել էին տարբեր ուժեր և փորձում էին մեկը մյուսի հետ ընդհանուր հարցեր, իրենց շահերից բխող հարցեր քննարկել։ Իհարկե, որպես մասնագետ, պատմության մասնագետ, այսքան չափով տեղեկացված մեր պատմության մեջերից, պետք է ասել, որ պետք է մենք այս իրավիճակից ելնելով լինենք ավելի շատ իրատես, ոչ թե լավատես։ Ասել, որ
Արցախը հավերժ չի լինելու, ոչ Արցախը հավերժ է լինելու, պարզապես մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Արցախը չարժանանա Նախճևանի ճակատագրին, քանի որ այդ իրական վտանգը գոյություն ունի։ Մենք պետք է հավաքվենք, պետք է հանրային մեծ արձագանքներ լինի, դա մեկ մի քանի մարդու որոշում չէ, բոլորս է պետք է գիտակցենք, որ մեր ճակատագրի հարցն ենք լուծում, և չանենք այն սխալները, որը եղել է 20-ական թվականներին, այսպես սպասել, տեսնել ով է մեր ճակատագիրը որոշում։ Դա կարող ենք անել միայն մի ճանապարով, եթե ունենանք միասնական համատեղ ազգային օրակարգ, մեր եռամիասնությունը պետք է վերականգնվի, Արցախ Հայաստան Սփյուռք եռամիասնությունը, և դա այդ շրջանակները մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի կարողանանք, եթե ամբողջը չէ, ապա որոշ մասով կորցրածը վերականգնելու, վաղվա օրվա մասին մտածելու, և անելիքներ շատ ունենք, կարծում եմ դա պետք է բոլոր մակարդակներով արվի, պետք է իրատես լինենք և գործենք հստակ սկզբունքային ազգային օրակարգով։ Մեր հաղորդում մոտեցավ ավարտին, շնորհակալ եմ մեր ծրագրին մասնակցելու համար, հիշեցնեմ, որ դիտակետի հյուրն էր պատմական գիտությունների թեկնածու Իսկուհի Ավանեսյանը, մենք շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացմանը, միշտ նոր հանդիպում եթերում։